Այսօր Վրաստանում սկսվեց նոր ուսումնական տարին։ Աշակերտները համարային արտագուտներից հետո գրգին ոտտորեցին դպրոց։ Նինոս Մինդայի թիվ մեկ հայկական դպրոցի բակում բավականին մարդաշատ էր։ Ծնողները իրենց երեխաներին, ովքեր նոր պետք է ոտտնային դպրոց, ուսուցիչների գլխավորությամբ ուղեկցեցին դասասենյակներ։ Ուսումնական տարվա մեկնարկի արդիվ բացման խոսքով հանդես եկավ տնօրեն Դիքրան Բողոսյանը։ Այսօր Վրաստանի բոլոր դպրոցներում սկսվում է դասերի սկիզբ, այսպես ասած, որի համար ձեզ շնորհավորում եմ։ Բավականին երկար բացակայել եք կրթօջախից, հիմա դռները բաց են, կարող եք գալ, սովորել։ Մանավանդ առաջի դասարանցիները առաջ անգամ են գալիս դպրոց, նրանց առաջին շնորհավորում եմ ծնողներին նմանապես։ Մենք կհանդիպենք մի տարի հետո, երբ տարերը կսովորեն, այն ժամանակ կասենք այդ երեխաները ինչպես են սովորել։ Իսկ մի 12 տարի հետո արդեն իրենց ուղարկում ենք կյանք, այնպես որ այդ 12 տարվա ընթացքում իրենք պետք է քաղեն այն ամենը, ինչ կա դպրոցում, այսինքն մանկավարժներից պետք է ստանան այն գիտելիքները, որի համար ուղարկում են դպրոց։ Դրա համար բոլոր ծնողներից խնդրում եմ, ուշադիր եղեք երեխաների նկատմամբ, դասերից չբացակայեն, զբաղվեն դասերով։ Դուք պետք է գիտենաք, որ մի նախապայման կա, դպրոցում ստացած գիտելիքները քայլելու են ամբողջ կյանքում։ Մանկասյանն արեք, Միքայելան խորեն, Հանգրատյան Եվա, Ֆոդոսյան Անգելինա, Սարգսյան Արսեն, Սաղատյան Արտակ, Հաշանյան Աննա, Հաշատրյան Թելմա, Ուդրան Ռուսյաննա, Ելուան Ապետնա, Եպրիկյան Մանդեն, Ուսումնական պրոցես արդեն դպրոցներում սկսված էր։ Դասվարները աշակերտներին ցանկանում էին ուսման բնագավառում հաջողություններ և նոր ուսումնական դարում ունենալ բազմաթիվ գիտելիքներ ձեռք բերելու հնարավորություններ։ Կանաց ճանապարհ ձեր ուսման մեջ, որպեսզի լինեք հաջողակ, լինեք ունենաք շատ հաջողություններ ուսման մեջ, իհարկե, և ամենակարևորը, մենք ցույց պետք է տանք մեր առաջադիմությունը ամբողջ դպրոցին։ Կարող եք լինել թիմ, կարող եք լինել մի լավ դասարան, ով կարող է պայքարել, այսպես ասած, ամբողջ մեկի համար, մեկ ամբողջի համար։ Չպիտի լինեք պարակված, պիտի լինեք մեկ ամբողջություն։ Եվ պետք է պայքարենք, սովորենք, գնանք առաջ։ Բարձր դասարանի աշակերտներն էլ իրենց հերթին շնորհավորեցին նոր ուսումնական դարվա արդիվ, իսկ առաջին դասարանցիներին էլ ցանկացան ուսման բնագավառում հաջողություններ։ Այսուհետև ուսումնական պրոցեսը արդեն կգնի հունի մեջ։ Աշակերտները համարային արձակուրդներից հետո կունենան նոր գիտելիքներ ձեռք բերելու հնարավորություններ։ Այսօր սեպտեմբերի 17-ն է, ուսումնական դարվա առաջին օրը, և ուզում եմ բոլորին շնորհավորել այսօրվա կապակցությամբ, ցանկանում եմ, որ բոլորը հաջողակ լինեն և հետաքրքիր ուսումնական տարի անցկացնեն, և ցանկանում եմ, որ իմ համադասարանցիները, քանի որ նրանց վերջին տարին է դպրոցում, հաջողակ տարի ունենան, և բոլոր այն նոր աշակերտները, ովքեր մուտք են դնում իրենց ոտքը դպրոց, ցանկանում եմ, որ հաջողակ լինեն ամեն հարցում և լավ ուսում ստանան մեր դպրոցից։ Շնորհավորում եմ ուսուցիչներին, աշակերտներին, այդ թվում նաև առաջի դասարանցիներին նոր ուսումնական տարվա առիթով և ցանկանում նորանոր հաջողություններ ուսման բնագավառում։ Ուսուցիչների նպատակն է հասարակության համար բիդանի քաղաքացիներ պատրաստելը։ Գուցե և ապագայի բազմաթիվ մասնակիցների հենց այսօր առաջին անգամ ոտտորեցին դպրոց։ Անհրաժեշտ է նրանց սովորեցնել և առանձին վերաբերմունք ցուցաբերել, չէ որ ուսուցիչն է պատասխանատու յուրաքանչյուր երեխայի ապագայի համար։